մեր գործը 5 տարի է քննվում է։ Սկզնական շրջանում պատասխան պետկատար իրական մեղավորը այդ մեքենայի սեփականատերն ու վարորդը, Հուսեփյան Գագիկը։ Սկզբից իրան մեղադրանք են առաջադրել, նախաքննություն է գնացել, հետո դատաքննության ընթացքում իրա պաշտպանը փորձակնություն պահանջեց, ուղարկեցին փորձակնության, մի հատ հավանական ենթադրական փորձակնություն եկա, որ մենք հնարավոր չի պարզել ով է եղել ղեկին, Դանիել Մկրտիչը թե Հուսեփյան Գագիկը, ու այնտեղ հավանական տվեցին, որ ես եմ եղել։ Ես ուղևոր հելել եմ դուրս գնալու, պատահական այդ անասունն եմ հանդիպել, գնացել եմ։ Դրանից հետո դատախազ ներգրավեց Մարտիրոսյան Հակոբը, իրան ծրագրով ուղարկել էին, որ գար մեղադրանքից հրաժարվել, այդտեղին արդարացնել։ Ինքը կաշարկը վերցրել, եկավ, արդարացրեց ու փոխադրեց ինձ վրան այդ մեղադրանքը, որից հետո դատաքննության ընթացքում այդ ուղարկեցին Աբովյանի դատարան։ Դատավորը Սարգսյանն է, Հրաշ Սարգսյանը։ Հիմա փորձակնությունը ապացուցեց, որ հերթական անգամ 4 հատ փորձակնություն է եկել, 3 փորձակնություն ասում են, որ ես եղել եմ ուղևոր, վթարի առաջացման մեխանիզմի պայմաններով, հետքերով, բոլոր մանրամասներով մարդիկ ապացուցում են։ Պարզ է, որ սպիտակին գրել եմ, որ վթարի առաջացման այդ մեխանիզմի պայմաններում վարորդի նստատեղում է գտնվել Հովսեփյանը, իսկ Դանիելյանը նստած եղել մեքենայի առջևի աջ ուղևորի նստատեղում, ու այնտեղ հիմնավորումներ են բերում։ Իր անդրավարտիկի հետ կա ղեկանիվի տակ կա, իմ ձեզ ճանաչել են որպես վթարի մեր։ Ինձ ասում են, այս մարդիկ ասում են, այս մարդը ուղևոր է եղել, բայց դատա խազն ասում է, ոչ, ես գիտեմ, դու ես եղել վարորդը։ Այսինքն էստեղ ոնց որ դատա խազը ֆոկուսն է գրել, էլի աշխարհը ինքը որոշում է, եթե ասում են, եթե ես որոշում եմ, գրում եմ դու ես եղել վարորդը, դրանից հետո ոմ աշխարհ չկա։ Այն դեպքում, երբ որ փորձագետին հատուկ գիտելիքներ անհրաժեշտ, որպեսզի մարդը հիմնավորի ով է եղել վարորդ, ով է եղել ուղևորը։ Հիմա ուղևորը լինելով հանդես, բացի որ առողջականս այդքանից 6-որ կոմայի մեջ եմ եղել, այդքան տարիները շարունակ բուժվել եմ առողջականս, փոխանակի իմ հարցերը լուծեն, ինձ փոխհատուցեն տան, ինձանից ներողություն խնդրեն, հիմա տանում են ինձ են դատում, ինչա որ դատախազը որոշել է, որ ես եմ վարորդը։ Դատախազը կաշառքը վերցնելով անազգանակ ասեք դատախազը Մարտիրոսյան հատ։ Մեր դժբախտությունն է նա, որ դատավորը փոխվեց դառա Մկրտչյան Վաղինակը, որը միջև է դատախազության քնիչ էր աշխատել։ Երկու ամիս հետո ինքը դառավ դատավոր, Մարտիրոսյան Հակոբ հետ պայմանավորություն ձեռք բերեց դատավոր հետ, սկզբից որ փորձակնություն եկել է, դատախազը խուճապի էր մատնում, որովհետև շատ մարդիկ էին տուժում այս փորձակնությունով իմ դեմ, կեղծ մեղադրանք առաջադրող քննիչ էին, դեմ կեղծ փորձակնություն արած փորձագետները, իմ դեմ կեղծ մեղադրանքը պաշտպանած գլխավոր դատախազության աշխատող Մարտիրոսյանը, այդ նույն մարդիկ պետքա բոլորը պատասխան տային այս իրանց հանցանքին համար, սակայն ինքը պայմանավորվածություն ձեռք բերեց Մկրտչյանի հետ, դատավորի հետ, ինքը արդեն հանգիստ էր գալի դատերին, մենք էլ ասում ենք արդեն դատարանը պետքա վերջապես դատարանը հաշվի առնի փաստերը, ոչ թե դատախազի ասած անհետ մեղադրանքը, բայց պարզվեց, որ չէ, իրանց համար ավելի կարևորը դատախազին պաշտպանել, որովհետև դատախազը պաշտոն պահելու խնդիր ունի, դատախազը անմեղ մարդուն հանցանքի մեջ մեղադրելու խնդիր ունի, քնիչը խնդիր ունի։ Այսինքն մի ամբողջ օղակ պետք է գնալ պատասխան տար սրա համար, ինչ ա եղել որ իրանք մաքուր դուրս կգան այս անմեղին կտանեն, իրանք զոհ կդարձնեն, ինչ ա եղել որ Մերսեդես ա եղել, որի մեջ ես եղել, իրանք կնստեն նորից իրանց բազմոցների, այս անմեղ մարդու կտանին, կտանեն զոհ, բարիս բունի մաստով զոհ, իմ աղբեր այսօր դառնում ա այս օղակի զոհը։ Հիմա մեր գործը դեռ չի փուլում արդեն, վերաքենիչ դիմեցինք, վերաքենիչը թողեց ամփոփող, ասես մարդը ճիշտ է արել, ինքը իրավունք ունի ներքին ամուսնու քնի չընդհանրապես, այսինքն ոչ է ասելը, ես երկրում դատավորը նախագահացել է, բարձր բոլորից բարձր է դատավորը, եթե ինքը ներքին ամուսնու ունի, այսինքն ճանապարհով անցնելուց կարող է դատավորը որոշի, որ ես ինչը ոնց որ բանը գողի տեսք ունի, եկեք սրան տանենք դատենք, առանց ապացուցելու բանի, որ ես վարորդ եմ, այդ մարդն ասում է, բայց ես քեզ նայում եմ, ոնց որ դու ես վարորդը, կապչունը որ փորձակնությունս ենք եկել, ինձ թվում է որ դու ես եղել վարորդը, ասիկա մեկ գուշակ դատավորը հետ գործ ունեք, միջև այդ դատախազը ֆոկուսն եկեր, որոշեց որ ինձ տանը տեղադրել վարորդի նստատեղին, հիմա էլ դատավորը, ես ասում եմ գուշակ եմ, ես նայում եմ, զգում եմ որ դու ոնց որ թե կարող ես շոֆեր ես, ուրեմն այս 11 իսկ իրա ներքին համոզմունքը բոլորի խոսքից բարձր է, բայց մենք նախագահ ընտրում ենք ինչի համար, որ մեր իրավունքները պաշտպանեն, ես դատավոր չեմ ընտրում, ես դատախազ չեմ ընտրում,
Ես ուզում եմ իրական իրավական երկիրը ներ դատա իրավական բարեփոխումներ անիմաս որ շենքերը բարենորոգեցիք, սիրուն շենքի մեջ սարքեցիք, բայց որ մարդած գլուխների մեջ է ռեմոնտ անել պետք, երբ մարդը տուպո է, իր գլուխները պետք է դատավորի, դատախազի գլուխը պետք է ռեմոնտ անել, կամ դեպի մարդը դես պաշտոն իրավունք ունենա զբաղեցնել, որ անում են մարդը 7 տարի տարի պատմեցի չի համա 15 միլիոն կեսերը տարի փող փող այսքան խելացի մարդի եկել են եզրակացությամբ, որի մախբերը անմեղա, հանկարծ Մարտիրոսյան Հակոբը Մկրտչյան Վաղինակի հետ համագործակցում են, մտնում են իրար հետ համագործակցում են ու որոշում են, որ եկեք ներքին համուսման պես աղմեղին տանենք, այսինքն ինչի դատախազը տուժվի, ինչի փորձագետը տուժվի, ինչի այդ ամբողջ համակարգը տուժվի, հեսա էս մի անմեղ խեղճը կրակին կտանենք, կվստացնենք, մենք էլ կփրկվենք, ինչ ա եղել որ եթե մենք ուղղակի վախենում ենք, որ էս վճռաբեկ դատարանը նույնպես իր նեղություն չի տա, այդ արդեն դարձել է 5 հատոր, այդ հատորները կարթի 10 հատորները կարթա, միանգամից հետ կտա, որպեսի բանանի, որպեսի այդ դադախազության ու դադավորի սիրաշահելու համար այդ ձևը կանի, մենք էլ ոչ մի տարբերակ չենք ունենա, մեզ մնում է մենակ այս պետության քաղաքացիությունից հրաժարվենք, թողենք այս երկրից հեթանք, եթե այս երկրում մենք տեղ չունենք, եթե այս երկրում պիտի անմեղ մարդը հետա պատասխան տա դադախազության համար, քավության նոխազ դառնա, մեզ այս երկիրը պետք է, ինչի համար իմ ախպերը դառնաս հողը վերցրել են իրական մեղավորի ձեռից, իրական մեղավորի ձեռից վերցրել է Մարտիրոսյան Հակոբը, վերցրեց կերավ ճամփես Ռուսաստան, այսօր միլիոն աշխատում, այս անմեղին սարքել է զոհ, տանում է նստսնի իր կերածի համար, ի՞նչ անենք էս, այս տվել եք մեզ, մենք ի՞նչ անենք, 400 այս պասպորտը տվել եք, մենք ի՞նչ անենք, երբ մենք պայքարել ենք այս պետության, այս կուսակցության համար, այս երկրի համար, երբ որ մենք այս պետության քաղաքացի ենք, կարդվել ենք այստեղ, մենք այս տվել եք ի՞նչ անենք, եթե չկա այս պետության մեջ իրավունք, այս պասպորտը մեզ ծառայում է, մենակ ինչությունից ընտրություն, մենք այս պասպորտից ոչինչ, եթե մենք այս հանրապետության քաղաքացի ենք, ուրեմն մենք արդարություն ենք պահանջում, դնենք այս պասպորտը, ճանաչենք, շփրտենք այս անմեղին, այս անմեղ աղբորը ստանեն զոհ տան դատախազին, որ Մարտիրոսյան Հակոբ պետք է այդ նույն դատավճռը, որ 7 տարի է տվել, 9 տարի, որ նույնիսկ ասենք թե որ համաների մեջ չհազդիրաբերել, էլի պարզա ուղղակի այն է հետաքրքիր, որ այն երեք փորձակնությունները, որ այդ հանձնաժողովները ասում են, որ Դանիլյան Մկրտիչը ուղևորը, դատավորը ճանաչում է անարժանահավատ, ասում է սա արժանահավատ չի, ես նրանց չեմ հավատում, քանի որ կոնկրետ են իրանք ասում, ինչ են կոնկրետ ասում, բայց վճիրը բանի գրելու ժամանակ ասում է, այս մարդիկ փող են ծախսել, այսինքն փորձագիտական հանձնաժողովները, ու հետի արժի այսքան գումար, այս թղթի մեջ կա, տարեք այդ փողը դու պդի տաս, այդ փորձագետները ասում են, այս մարդն անմեղ, ասում է իրանց փողը այդ անմեղ մարդը թո տանուտա, ես գտնում եմ, որ ինքը մեղավոր։